Երկու ախպերս զոհվեցին, ինձ էլ военкոմը կանչեց, թե պիտի գնաս, ասի, խնդրեմ, ինչ անենք, ինչ որ ինձանից կախված, իմ բախտը բերեց, որ ես ռուսերենից լավ էի, պերևոդչիկ, պիսար, վերջում է հեռագրիչ, շուլավերից, պարավոզի վագոններով, ոնց որ խոզի նման մինչև Բրեստ, Բրեստից էլ տեղավորեցին, որին սվյազը, որին արտիլերիա, տարբեր տեղեր, 105-ի отдельный полк связи, սկզբից տելեֆոնիստ, տելեգրաֆիստ, ստեղ եկա սանային տելեգրաֆ, մեր ջահելներին առաջինը առողջություն, հաջողություն, ընտանիքում, աշխատանքում, Աստված բերե բարի աչքով նայ մեր ժողովրդին, մեղք են էլի, այսքան ուկրաինացիք ռուսների հետ, աշան տղա, իրար հետ պայքարել եք խաղաղության համար, հմ ես ինչ եք անում, խաղաղության նման լավ բան, մեկ էլ խաղաղություն։